Ադրբեջանը Սյունիքի ուղղությամբ կարողանա գործողություն սկսել, ինչ որ կերպ, որպեսզի հետո, այսինքն հիմնավոր իր տեսանկյունից հիմնավոր գործողություն սկսել, եթե լինի տարածաշրջանային պատերազմի հնարավորություն։ Այս պահին նման պատերազմի որևէ հիմնավորում Ադրբեջանը չունի։ Բայց մի կարևոր հանգամանք էլ եմ ուզում նշել, եկեք մենք էլ Իրանի պես չբթանանք եւ հասկանանք, որ քանի որ Ադրբեջանը ունի նման ծրագիր, ամենաանսպասելի պահին կարող է այդ ծրագիրը փորձել իրականացնել, ինչպես իրականացրեց Իսրայելը Իրանի դեմ։ Սա շատ կարող, այսինքն պետք չէ հիմա գնալ ինչ որ տրամաբանական հաշվարկների վրա եւ փորձել ինչ որ գնահատականներ հնչեցնել։ Այսինքն ամեն օր, ամեն րոպե, ամեն ժամ պետք է կանխատեսել նման գործողություն, որտեղ մեր հարևանությամբ եղան իրավիճակներ, որոնք մեզ համար պետք է դաս լինեն։ Հա, սա իմ կարծիքով շատ կարևոր է եւ գոնե զինված ուժերի հիմնական խնդիրը պետք է լինի, զինված ուժերի եւ հետախուզության հիմնական խնդիրը պետք է լինի։ Բայց այս պահին որևէ հիմնավոր եւ նաեւ իրավիճակային հիմք եւ պատճառ Ադրբեջանը չունի անելու, բայց կրկնում եմ, ամենահաջող ռազմական գործողությունները տեղի ունենում այն ժամանակ, երբ որ դրանք ամենաքիչն են սպասելի, ամենաանսպասելին։